Բարոյություն։ Համոզված եմ, որ ժամանակ հետո մենք հնարավորություն կունենանք հյուրընկալելու արդեն խաղաղ պայմաններով։ Այո, մենք շատ գրգռված ենք քաղաքակրթ աշխարհի մասնակցության առումով քաղաքական ընթացող պրոցեսներին, Ղարաբաղյան ադրբեջանական թուրքական պատերազմի հետ կապված, և մանավանդ եվրոպական ամենաազեցիկ երկրներից մեկի պատգամավորական խմբի մասնակցության առումով կարևորում։ Thank you very much for the warm welcome. Շնորհակալություն ձեր մտնելության համար։ Իհարկե սա այն իրավիճակը չէ, երբ մենք կարող ենք վայելել մեր այցելությունը Արցախ, որովհետև պատերազմական իրավիճակ է երկրում։ Այնուամենայնիվ մենք եկել ենք այստեղ, որպեսզի իրականությանը ականատես լինենք, որպեսզի տեսնենք, թե ինչ է կատարվում Արցախում։ Մենք տեսնում ենք, թե ինչպիսի ջանքեր են թափում ադրբեջանա-թուրքական ագրեսիայի դեմ պայքարում։ Մենք տեսել ենք պատերազմի արդյունքում ավերված տներ, նաև լսել ենք քաղաքացիական բնակչության շրջանում զոհերի մասին։ Շատ հաճելի էր հանդիպել, համոզված եմ, որ հաջորդ հանդիպում արդեն այլ տրամադրությունները վարելու։ Համոզված եմ, որ ձեր ձայնը համապատասխան հարթակներում կբարձրացվի և Եվրոպան առաջին դեպքից կիմանա իրականությունը։